Ազգը ժողովուրդը սիրում էր Ջիվան Գասպարյանին։ Ես ուզում եմ ճիշտ հակառակ կողմից սկսել։ Ինքն էր սիրում իր ազգը ու իր ժողովրդին։ Այ հենց այդ պատճառով էր նա այսպիսի համազգային սիրո արժանացել։ Դա կարծում եմ, որ միայն իմ կարծիքը չէ, այլ երևի ինձ նման մտածողների հազարավորների կարծիքն է։ Գիտեք, երբ ես մանուկ էի, դուդուկ ասում էին ու հասկանում էին, դա Լևոն Մադոյանը։ Հետո երբ երիտասարդ էի, Վաչե Հովսեփյան, այդ երկու երջանկահիշատակ մեր վարպետները պակաս չէին, բայց նրանց ժամանակը չնպաստեց, որ դուդուկը բարձանա համաշխարհային բեմեր, հասնի համաշխարհային ճանաչողության։ Այդ ազգաշնոր, կարող եմ ասել, այդ հրաշալի գործի, անփոխարինելի, անզուգական վարպետը դարձավ Ջիվան Գասպարյանը։ Այսօր ես նրա մտերիմների, նրա ճանաչողների չափ հավասար սկում եմ նրա մահը։ Ես գիտեմ, որ նա չի մահացել, ուղղակի դադարեց նրա երկրային գոյությունը։ Իսկ նրա դուդուկը, նրա ստեղծած արվեստը կապրի ու կհարատևի ամբողջ աշխարհում։ Ես չեմ ուզում ասել, քանի հայ ազգը կա, որտեղ հայ ազգը հեճուկը շատ շատերի միշտ է լինելու։ Շնորհակալություն։